Մե վար Նիկա Պլիևի, վար կոլորիստի, ձալի են պատարասակի դան կատացվուլի վար ամսպերոթի, դա ծամիտի ծելի է, առացուկ է պրոպեսիուլը դավիցկ է մուշաղովա, այս պերո չեմ տիս ասությությությությությությությությութ Մոմիձեպնա իսետի սաշվալև է բիտմիս մովլիս սաղեբավիս, ռոմելից սիկնավոտա նակլեբա թիմի ուրի, շեսավամ իսատնտլեբի ուղակձելութի ձիեբաս այսետի ինովացի ուրի պրոդուկտեպիս, ռոմելից գամույի չեվիան բունեբրիվի շեմարդինլովեպիտ, առայի միտոմ ռոմեմ խոլոդ սրունալդի մոմխմարեբելս է, ասև է չեմ տուսացալի եմ նիշնովանի է, ռոտեսաց տախուրում իրվերդիկշի պրոպեսիոնալմա իզրունոս թավիս ճամպտելովազ եմ։ Անդուանցած ռիսիտ պիլիպ մարդ ինսմա մե կամիղսնա սխասան պարով չեմ սպերոշի, դա շեմ ունդավազը պրոդուկտի ռոմելից արիս ապսոլիտ ուրած ունեբելի բիոպրոդուկտեվի ու ամրավի ունեբրիվիշեն այրտեպիտ, դա ռիսկամոց մեր ձալիան դիդի մատլուբան ունդա ուտխա պիլիպ Մարտինս։ Սոպլիո ստանդարտեպի ամրակուրսի ձալիան շեի ծվալադա, ձալիան դապաստա այսետի նատուրալուրի բիո պրոդուկտեպի, ասետ մեր ձալիան մի վեսալմեպի, կարդային միսարում պրոդուկտի այսետի բիո ադը նատուրալուրի է, շեսապամիսած ձալիան նիշմելովանիա դայիդոս շետեգի պրոպեսիոնալիսկան ռիս սաշվալևասաց ունիկալուրատ իզլեվա պիլիպ Մարտինսի ակցալիան դիդարի պերտապալիտրա, ռամոդենի մե խազիակս սխադասխա սաղեբավովիս, ռոգործ պերմանենտունլի, ասև առա պերմանենտունլի, պրոդուկտի ապսունտ բզինուար է բաս դա դինամիկաս ունարջուն էպս թմաս իրոլը դրոդեսած կավուսինջը պիլիպ Մարտինսի մեմ մի ուղտի թուր ապրոդուկտիմ չիրդեպոտա, ռոմել մոմ խմարեպելմած կամույի խենա պիլիպ Մարտինսի դա շերտավոսը Այս ունիկալուր խարիսկտան էրտատ պիլիպ Մարտինս ջորջիա, իձրև սաշվալեպաս կարտոլի ամպասադորեպի գադահամզադոս իտալիաշի սատավովովիշի, այս ձալիան նիշնոլովանի եպ չյունց պրոպեսիաշի իրական ձալիան ստրապատիցուլեպա իղոս ինովատորի սիախլեպիս, տաներգոս սիախլեպիս, շեմույիտ անոս բիոպրոդուկտի իզրունոս չյենց ճամպտելովազ է, դա ասև է մոնխմարեպլիս ճամպտելովազ է, ծալիան դիդի մատլովը պիլիպ Մարտինս ջորջիաս։ Մե վար Նիկա Պլիևի, պիլիպ Մարտինսիս բրենդ ամբասադորի, դա ո